ցանկացած ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացի պաշտպանված չէ, որ ինչ-որ մի օր իշխանությունները որոշում չեն կայացնի եւ նրան չեն ձերբակալի մի շինծու գործով։ Ես կարող եմ բոլորին հավաստիացնել, որ սա հերթական զավեշտալի քրեական վարույթն է, որը որևէ հիմք չունի եւ չի կարող ունենալ։ Սա ահազանգ պետք է լինի բոլոր ընդդիմադիր ուժերի համար, որովհետեւ սրանով նրանք ճանապարհ են հարթում առաջիկա ընտրություններին համապետական մարդկանց շինծու գործերով կալանավորելու, ձերբակալելու, վախեցնելու, քաղաքական գործունեությունը կասեցնելու կամ խաթարելու համար։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս գործին, ես ձեզ հավաստիացնում եմ, ես իհարկե շատ մանրամասն տեղյակ չեմ քրեական գործի նյութերին, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ այս գործը դատական վախճան չի ունենալու, այսինքն մեղադրական դատական ակտ չի կարող այս գործը ունենալ, անգամ այս իրավիճակում, երբ ապօրինաբար է գործում ամեն ինչ, երբ ապօրինաբար քրեական վարույթներ է հարուցվում, որովհետև չկա կատարված հանցագործություն։